շատ կարևոր առաջարկներով է հանդես եկել, ասելով, որ Արցախը պիտի պահպանել պետություն առանց տարածք մոդելով։ Նախ համաձայնեմ Արմենի հետ, քայլ առաջին, պիտի չեղարկել Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի հայտնի հրամանագիրը Արցախը լուծարելու մասին։ Քայլ երկրորդ, սա Արմենի մի քանի կետերն է, որոնց յուրաքանչյուրի տակ ես ստորագրում եմ։ Արցախահայերին առանձին իդենտիֆիկացիոն փաստաթղթերի կարիք պիտի տալ, բացի Հայաստանի Հանրապետության անձնագրերից։ Պետք է վերականգնել Արցախի իշխանությունների հիմնական թևերի պարբերական ակտիվությունը ներառյալ խոշոր համայնքներինը։ Այսինքն մենք այսօր պիտի փորձենք Արցախի խորհրդարանի գործունեությունը վերականգնել այստեղ։ Արցախի խորհրդարանը պիտի հավաքվի եւ լուծարի Արցախի նախագահի հրամանագիրը, չեղյալ հայտարարի հրամանագիրը 2024 թվականի հունվարի 1-ին Արցախի Հանրապետությունը լուծարելու մասին։ Այսինքն Արցախի պետական ինստիտուտների գործունեությունը պիտի վերականգնվի եւ ինչպես Արմենն է նշել, ձևակերպումը շատ ճիշտ է, պետություն առանց տարածքի մոդելը մենք պիտի վերականգնենք, այլապես 1-2 տարի հետո Արցախից մնալու է միայն Շուշի, Հադրութ, Ստեփանակերտ անունով Սառնարանի Մագնիսը, ոչ ավելի, կամ այդ անունով Օղիներ, ինչպես նաև Նիկոլի Սատարող, Նիկոլի Սիրելի, որոշ օլիգարխներ արդեն ինձ ասեցին տպարանում տպում են Ստեփանակերտ, Հադրութ, Շուշի անունով պիտակներ իրենց Էժանանոց Ձիշովի արաղների վրա փակցնելու համար։ Սիրելի Ժաննա, ես չեմ ուզում, որ Արցախը ինձ համար, Ստեփանակերտը ինձ համար դառնա Սառնարանի Մագնիս, Շուշին ինձ համար դառնա Քյաբաբնոց, ինչպես հիմա մենք Սփյուռքում տեսնում ենք Ադանա, Իգդիժ, Արարատ անունով Քյաբաբնոցներ կամ Խաշանոցներ, ես չեմ ուզում, որ Ստեփանակերտը եւս, Շուշին եւս, Քարվաճառը եւս, Հադրութը եւս դառնա լավագույն դեպքում, չգիտեմ, հայրենակցական ակումբ, վատագույն դեպքում Քյաբաբնոց կամ Սառնարանի Մագնիս։ Հենց այս համատեքստում ես ամփոփիչ հարցը ձեզ կհղեմ։ Արմեն Աշոտյանի առաջարկները ըստ էության հնարավորություն են, եւ եթե սրան գումարենք նաեւ Վլադիմիր Պուտինի այն հայտարարությունը, որ մինչ օրս բանակցությունների սեղանի եղել է կարգավիճակի հարցը եւ չեն համաձայնության եկել պարզապես ժամկետների, հանրաքվեի ժամկետներն է միշտ այդ ժամկետների հետ կապված խնդիրը։ Ըստ էության Արմեն Աշոտյանը հնարավորությունն է ցույց տալիս այն ճանապարհային քարտեզը, որ մենք կարող ենք եւս մեկ անգամ կարգավիճակը բերել, դնել սեղանը։ Միանշանակ փորձել, ինչ է պետք սրահ, սրա համար պետք է վճռական այլընտրանքային ուժ անդիմադիր Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ոչինչ չի անելու Արցախի իր օրակարգը Արցախը սարքել Սառնարանի ճտիկ։ Ցավոք սրտի ոչ միայն Արցախը, ոչ միայն Արցախը, այլ նաև Հայաստանի, ինչի մասին իդեպ ինքը Եվրոպարլամենտում անկեղծ ասեց, որ Ալիևը չի ճանաչում 29800-ը, նշանակում է ինքը պատրաստվում է Հայաստանի սուվերեն տարածքի հանդեպ որոշակի, ուրեմն ռազմական ագրեսիա։ Այո, դուք ճիշտ եք, ես իհարկե ես նայեցի ինչ որ իշխանական տարբեր թափթփուկներ ինչ որ վրընջում էին երրորդ նախագահի 3 ասացի վրա, որ Արցախի էջը ինձ համար, հա, Արցախը վերադարձնելու էջը փակված չի, այո, որ պահին մենք ընդունենք, որ փակված է, ուրեմն իմացեք, Արցախը դառնալու է Սառնարանի Մագնիս կամ Քյաբաբնոց առավելագույնը, այո, Արմենի առաջարկները, սա իհարկե դրանք լրացվելու, հղկվելու կարիք ունեն, ինքը ընդամենը թեզեր, հա, բալվանկա է ներկայացրել, որի շուրջ հնարավոր է իսկապես ստեղծել մի գործուն ճանապարհային քարտեզ, գործուն գործողությունների ծրագիր եւ շարժվել առաջ, բայց դրա համար պիտի ունենանք Նիկոլ Փաշինյանին այլընտրանք, մահապարտ անդիմություն։ Սա է մեր ամենակարևոր խնդիրը այս